Առաջին անգամ Հայաստանում ARA ընկերությունը ներմուծում է երաչափ 3D հեռուստացույցներ։ Այն LG ընկերության արտադրության է։ ARA-ը Հայաստանում եւ տարածաշրջանում LG-ի պաշտոնական ներկայացուցիչն է։ ARA-ն իր համար վաղուց սկզբունք է դարձել ներկրել ամենաարդիական տեխնոլոգիաները։ LG ընկերությունը առաջի full LED արտադրող հեռուստացույցն է արտադրել եւ ամոթ կլինել, եթե մենք չներմուծենք Հայաստան։ ARA-ի պայմաններից մեկը մեր ընկերության քայլել ժամանակի հետ միասին։ Աշխարհում արդեն արտադրվում է 3D ֆիլմեր, խաղեր ու անիմացիաներ։ Կինոյի շուկան ավելի է ձգտում 3D ֆիլմերի արտադրությանը։ Այս ամենը ավելացնում է նմանատիպ հեռուստացույցների պահանջարկը։ Կարող ենք ասել, որ շուկայի պահանջարկը մոտակա 4 տարում էապես կաճի։ Եռաչափ հեռուստացույցների պահանջարկը կգերազանցի այնպիսի հեռուստացույցներին, ինչպիսիք են LCD-ն և պլազման։ Սա միայն եռաչափ հեռուստացույց չէ, սա ամբողջական LED հեռուստացույց է, նախագծված LG Infinity-ի սկզբունքներով։ Ես կուզենայի մեր ներկայացրած ապրանքի մասին 3 բան հիշեք։ Դրանք են աշխարհում առաջին LED հեռուստացույց, երկրորդ՝ աշխարհում ամենաարագ ամբողջական LED հեռուստացույց և Խարում միակը ինֆինալ նախագծով։ Այս տարի LG ընկերությունն ակնկալում է վաճառել 3.5 միլիոն 3D հեռուստացույց։ Ենթադրվում է, որ 2011-ին վաճառքը կավելանա 11%-ով, իսկ 2014-ին այն այս տարվանից 117%-ով ավելին կլինի։ Այդ տեխնոլոգիաները, որ մտնում են Հայաստան, կնշանակի, որ մարդիկ տեսնում են, որ Հայաստանը ընդունակ է սա անցնելու ոչ միայն որպես տեխնիկական նորություն, այլ որպես շուկա։ Ես հենց հիմա իմ տունը ունեմ 1-10 Կորեայի արտադրանքը, բայց գնալն եմ հենց հիմա վաճառեմ, անկեղծ իմաստ անպայման սան ձեր պետք է, սա հրաշք է։ Սովորաբար 3D հեռուստացույցները կարելի է դիտել ամենաշատը 6 մետր հեռավորությունից, իսկ ARA-ի ներկայացրածը նաև 7 մետրից։ Այս հեռուստացույցը կարելի է դիտել մինչև 60 աստիճանի անկյան տակ, մինչդեռ այլ հեռուստացույցները ընդամենը 50 աստիճանի տակ։ Սրանք 3D հեռուստացույցի բոլոր առավելությունները չեն։